Ուրեմն այսօր շաբաթ օր կարևոր օր է այն իմաստով, որ համայնքը, ինչպես գիտենք, կպատրաստվի ընտրություններուն, և այսօր բոլոր անոնք, որ վաղը գիրակի օր պիտի մասնակցին ընտրություններուն, իրենց քվեները կստանան, պատրիարքարան են։ Արավոտյան գանուխ ժամերեն հակառական օր, որ դարպասները փակ կլան, ընդհանրապես այսօր այդպես չէ, որոշ աշխատանքներ կկատարվին, և արավոտյան ժամերեն, ինչպես նշեցի, տարբեր եկեղեցիներ ու ասկայիններ եկած են և ստացած են իրենց քվեները, որպեսի վաղը մի ամուր կերպով երտան և ընդրեն իրենց պատգամավորները։ Բարև ձեզ։ Բարի լույս։ Ինչ են ասոնք։ Հիմա քվեները գուտանք, աչ պիտեն է, աչ պանայի սիրո։ Համեցեք։ Թաղերեն գուկան, որպեսի քվեները աննեն հոս, այ շապատորը, մինչև ժամը դաս, ժամը մեկ, ասոնք պիտի պաժնենք, հիմա եշիրկյուղի թաղեն է գած են, անվելոպները և քվեները գաննեն, գստանան, և անոնք աբահովեն պիտի ասկվեջ, մինչև վաղա։ Պիտի արցնեի, քանի շրջանի պիտի պաժնվին ասկվեները, քանի եկեղեցի։ Իրավորա կոց չեմ գիտեր գոր, քանի սնդուկան է այն կան, հիմա իրավորը չեմ գիտեր գոր, հիմա սխալ թիվը չսեմ, այլո։ Նշեմ նաև, որ այսօր գհամարվի լրության օր, այս ընտրություններուն հետաքրքրական այն է, որ կան երկու լրության օրեր, առաջինը այսօր է, որ գերգարի մինչև սենք վաղվա ավարդը, ընդրական գործընթացի ավարդը, և երկրորդը երեք շաբթի օրը նախ կան մեծ ընտրությունը։ Հիշեմ, որ այսօր եւս կարևոր օր է այն իմաստով, որ գեսօրեի հետ, կետմիջօրեի ժամերուն բոլսո միապանության գրոնական համակումարը, այդ մարմինը այդպես կգոչվի, պիտի ընդրե իր 17-ը պատգամավորները։ Ժողովը ընդհանրապես փաղկացած գլա 35 անդամներ է, և մի քանի անդամներ ի պաշտոնեի, երկու սրբազանները չեն մասնակցիր, նաև այն միապանները, որոնք 5 տարին չեն ավարտած իրենց գործունեության, իրավունք չունին մասնակցելու կամ ընդրվելու, ավել ճիշտը, որպես պատգամավորներ չորեքշաբթի օրվան ժողովին։ Շատեր գսեմ, որ այս ժողովը որոշիչ է, այն իմաստով, որ այն կողմը կամ այն տեկնածուն, որուն քաղապարագիցները պիտի հաղթանակ տանին, նաև որոշիչ դեր ունենան չորեքշաբթի օրվան պատմական ընտրության։ Ամեն բարակայի մենք պիտի հետևինք գործընթացներուն, և այսօր ևս այլ առիթներով գա պիտի հաստատեմ ձեր հետ։